Քաղաքելի գործընկերներ, ինչպես հայտնի Արցախի քաղաքացիների մի հատված այս պահին իրենց կեցությունը իրականացնում է Հայաստանի Հանրապետության տարածքում, քանի որ իրենց բնակավայրերը պատերազմի հետևանքով այս պահին չեն գտնվում Արցախի Հանրապետության վերահսկողության ներքո, և քաղաքացիների զգալի հատվածը իրենց կեցությունը ապահովում են մասնավոր տներում, բնակարաններում, Հայաստանի Հանրապետության այլ քաղաքացիների հյուրընկալության արդյունքում. Միջոցառումը իրենից ենթադրում է այն քաղաքացիներին տալ ֆինանսական աջակցություն, ովքեր որ տրամադրում են իրենց բնակարանները կամ տները արցախցիներին, յուրաքանչյուր չափահաս անձի մասով Հայաստանի Հանրապետությունում 30,000 դրամ փոխհատուցվող գումար, և Արցախի Հանրապետությունում, եթե կտան հյուրընկալող կացարան, 45,000 դրամ։ Միջոցառումը ենթադրում է կրելու է ժամանակավոր բնույթ 6 ամիս, այսինքն յուրաքանչյուր ամիս իրականացվելու է ծախսերի փոխհատուցում։ Դիմելու համար անհրաժեշտ է, որպեսզի քաղաքացիները, ովքեր տրամադրում են իրենց կացարանը, դիմեն էլեկտրոնային եղանակով, կցելով նաև այն քաղաքացիների տվյալները, ում որ հյուրընկալում են, որի հիման վրա յուրաքանչյուր ամիս կիրականացվի իրենց կացարանի տրամադրման որոշակի փոխհատուցում նշված գումարների չափով։ Շատ լավ, մի անգամ էլ արձանագրենք, եթե քաղաքացիները հյուրընկալում են ձեր նշած համայնքներից ընտանիքներ կամ անձանց, այսինքն նրանք դիմում են աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարություն, և եթե հյուրընկալում են Արցախում, մեկ անձի դիմաց ստանում են փոխհատուցում ամիսը 45,000 դրամ, Հայաստանի Հանրապետության տարածքում մեկ անձի հյուրընկալելու դեպքում 30,000 դրամ փոխհատուցում։ Այո, կուզենայի նաև շեշտել, որ նաև որոշման մեջ է գրված, որ նշված գումարները չեն համարվելու որպես վարձակալության գումար, այսինքն սրանք անհատույց տրամադրվող ֆինանսական աջակցություն են և հարկման ենթակա չեն։ Շատ լավ, հարցեր համեցեք։ Շնորհակալություն, պարոն Մեսրոպյան, մենք դիտարկմանը համապատասխան հիշեցնեմ, այնտեղ հերողություն պարոն Առաքելյան, շեշտադրել կառավարության որոշման մեջ, որ հարկման ենթակա չեն, կարծում եմ անհատույց եզրույթով, արդեն իսկ հարկային օրենսգրքի կարգավորումներով արդեն իսկ հարկման ենթակա չեն, և կառավարության որոշման մակարդակով դա ամրագրել, կարծում եմ առարկայական առումով տեղին չէ։ Շնորհակալություն պարոն Հովանեսյան, իհարկե հարկային իրավահարաբերությունները կարգավորում են հարկային օրենսգրքով, ոչ թե կառավարության որոշմամբ, այստեղ ոչ թե կարգավորում, ոչ թե կառավարության որոշմամբ սահմանվում է, որ հարկման ենթակա չէ, այլ այդ տարընթերցումներից և մտահոգություններից խուսափելու համար ընդհանրապես մենք հղում ենք անում, որ համաձայն հարկային օրենսգրքի հարկման ենթակա չեն, ոչ թե կառավարության որոշմամբ սահմանում հարկման ենթակա չլինելու փաստը։ Լավ, դա տեխնիկական խնդիր է, կարծում եմ, այո, եթե հիմա որոշումը այդպես դրվեր առանց այդ պարզաբանմամբ, հետո հարցեր բարձրանալ, բայց այս գումարը և այլն հարկվելու է, չի հարկվելու, և այդպես շարունակ, բայց սկզբունքորեն այս խոսակցությունից հետո արդեն զուտ տեխնիկական բնույթ է կրում այդ բառակապակցությունը կամ նախադասությունը թողնել կառավարության որոշման մեջ, թե չթողնել։ Այլ հարցեր չկան, ըստ այդմ դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։